Ձեր քննարկման մեմ ներկայացնում կառավարության 2013 թվականի դեկտեմբերի 5-ի 13.70-ն են որոշման մեջ լրացում կատարելու մասին կառավարության որոշման նախագիծը։ Իմաստը կանոնում է նրանում, որ մենք գնումները ներկայումս իրականացնում ենք Արմեզ համակարգի միջոցով, ինչը հնարավորություն է տալիս նաև շրջանակի ընդլայնում, և սույն որոշումով մենք ներառում ենք նաև Արմեզ համակարգի միջոցով պետության 50%-ից ավել բաժնամաս ունեցող կազմակերպությունների կողմից իրականացվող գնումները։ Դա կգործի 2017 թվականի ապրիլի 1-ից, խնդրում եմ հաստատել։ Հարցեր, առարկություն չկա, ընդունված է։ Շնորհակալություն։ Հաջորդը, պարոն վարչապետ, օրակարգի 22-րդ հարցով ձեր քննարկմանն եմ ներկայացնում 2015 թվականի դեկտեմբերի 24-ի 15:55-ին որոշման մեջ փոփոխություն և լրացումներ կատարելու մասին կառավարության որոշման նախագիծը։ Մենք այսօրվա դրությամբ 2016 թվականի պետական բյուջեով կրթության ոլորտին գծով նախատեսված ծախսերում ունենք որոշակի կանխատեսվող խնայողություն, դա 1.160 միլիարդի կարգի է, դա վերաուղում ենք պահոստային ֆոնդի համալրմանը, խնդրում եմ հաստատել։ Հարցեր,